Կան որոնք նույնիսկ կայք չունեն 21-րդ դարում։ Ինչ վերաբերում է կինեմատոգրաֆիային, չգիտեմ, երևի հետևած կլինեիք Հովհաննես Գալստյանի ֆիլմի հետ կապված և կինոկենտրոնի հետ կապված այդ թնջուկին, այն ժամանակվանից արդեն ներգրաված եմ եղել և բացահայտել եմ մի շարք խնդիրներ, որոնք կան ոլորտում, առհասարակ այս ամբողջ համակարգը պետք է վերակառուցվի և ավելի արդյունավետ դարձվի դրամահատկացումները, որովհետև երբ որ ես ուսումնասիրեցի, հասկացա, որ կան ֆիլմեր, որոնք երկար ժամանակ չեն հանձնվել, այսինքն պետությունը գումարը տվել է և այդ ֆիլմերը կամ չկան, կամ գտնվում են ինչ-որ սահմանային վիճակում, կամ ընդհանրապես դրանց մասին տեղեկություն չկա։ Այս ոլորտը պրոբլեմատիկ է, լուծումներ արդեն ունենք, որովհետև առաջարկ